ինչպես որ այդ 48 քաղաքների օրինակն է, նույնպես 48 քաղաքներն էլ մեր Բաքի շրջանն են։ Եթե հանգարց քահանայապետը մերներ, այդ մարդ ազատ էր, որ քաղաք ուզելով կապեր, նրան վտանգ չկար, ոչ մի սպառնալ չկար, այլևս ոչ մեկ իրավունքն էր նրան եղավ։ Հիմա նույն կարգով 48 օր մենք Բաքը պահում ենք, Բաքից հետո մեր քահանայապետը Քրիստոս խաչվում է, մերնում է, մենք ազատ ենք լինում, այլևս ոչ մի ադհար, ոչ մի վտանգ չի սպառնալու։ Հուսեք ինչ գեղեցիկ մտությամբ է մեկնաբանված Սուրբ Գրիգոր Տաթևացի կողմից։ Թող Աստված բոլորին զգացություն պարգևի, իմաստություն շնորհի։ Բաքը պահել Քրիստոսի սուրբ կամքի համապատասխան։ Բաքի ժամանակ զգուշացնում են, հերոստացուց չդիտեք, ընդհանրապես զգուշացնում են։ Ինչ է լինի, մի հատ աչքը ուրիշ մի բան տեսնի, հնարավոր չէ, տեսեք ինչ ասում, ճշմարտություն եմ ասում, այդ հերոստացուցի աղբեղություններից հետո հնարավոր չէ աղոթքանում, խոստովանեք դուք, ինչ աղոթք հերոստացուց տեսնելուց հետո, ուրեմն զսպեք ձեր աչքերը, ինչ պատի պիտի բերի ձեզ, լավ չէ մի գլուխ ավետարան կարդալ, քան թե ինչ-որ մի բան դիտել, նախ հավատացելի համար նորություն գոյություն չունի, մեր փրկությունը ասասան է, անփոփոխ է, կատարյալ է։ Օ, եթե իմանայիք, թե ինչ բան աստվածասիրություն է, թե քաղցությունը ձեր հոգուստի մեջ ինչնի, ինձ զբաղմունք, այն մարդիկը, որոնք աստվածային շնորը չունեն, դատարկ է նրանց մեջը, փափագում են դրսից մի զբաղմունք, դրսից եկած ինչ-որ մի զբաղմունք են փնտրում, որպեսզի իրենց պակասը լրացնեն, իսկ աստվածային շնորը ունեցող մարդկանց ոչ մի բանի կարիք չունեն, բացարձակապես ազատ են ու ոչ մի կերպով իրենց ոչ մի վնաս ուտանք չկա։ Դրամար խնդրում եմ, հասկացեք սիրելի եղբայրներ և քույրեր, որ երբ մենք Աստծո շնորհի տակ ենք, ոչ մի բան մեզանի չպակաս, ճգնավորները որ փափագում են միշտ առանձնանալ, նեգուսանալ, որպես իրենք կարողանան լավ Աստծո վայելել, Աստծուն վայելել, մարդկանց մեջ իրենք մենակ էին զգում, զգում են խիստ ծառավը առազության, և հիմա ես չեմ կասկածում ձեզանից որ է մեկը, և որ իսկապես աստվածային շնորհի մեջ ապրի, պիտի խուսափի բոլոր տեսակ մարդկանց հետ համդգումներից, ում ներկայությունն է ձեզ համար հաճելի, աստծոն թե մարդունը։ Դրա համար էլ աստվածասեր մարդիկ աշխատում են միշտ նեգուսանալ, որպեսզի իրենք գոհացնեն իրենց աստծոն, իրենց հոգին մաքրեն, իրենց մտքերը խճճնակը, հատկապես երբ որ մարդ աստծո հետ ձուլվում է, անբացելի քաղցություն է զգում։ Հիմա աղոթքի վերաբերյալ ասեմ ձեզ, աղոթքի պահին, երբ որ ձեր մտքերը սկսում են խառնվել, այս բանի մասին մտածել, այն բանի մասին մտածել, աղոթքը ձանձրալի է թվում, և շուտով դուրս եք բարբեր եք ելնում աղոթքից, բայց երբ աստվածային շնորհով աստվածային քաղցությունը ձեր մեջն է, վարգյաները սահում են, ժամերը սահում են, չեք զգում, ժամերը սահում չեք զգում, որտեղ այդ քաղցությունը անդադար ձեզ այնպես եք ձուլում, այնպես է մաքրում, այնպես է միացնում աստծուն, որ երբեք չեք ուզում բաժանվել աստծուց, ճշմարտություն եմ ասում, ժամերը սահում են, բայց դուք չեք զգում, իսկ բնական է, որ երբ որ աղոթքը աղոթքի նման չէ, ամեն մի բանի մասին մտածում եք, որ դարձավ մարմին, դարձավ աշխարհ, ինչ բանի մասին որ մտածում եք աշխարհ, իմացեք, ինչ բանի մասին որ մտածում եք աշխարհ է, բացի աստծո չորդի անդադար աստծո հարաբանեք, այս աղոթքի ծերի մեջ, հիմա հատկապես ողորմած պիտի լինեք, մեծ Բաքի շրջանին 50 օրվա ընթացքում ձեր սննդի չափը, երբ որ փոքրացնում եք, այդ եկամուտը մնացած ավելին, որ պիտի ուտեիք և վայլեիք, մարմինը վայլեր, այդ ավելին պիտի տաք անպայման հոգու դիմաց, ողորմություն պիտի տաք կարիքավորներին, աղքատներին, տնակներին, չքավորներին, ասենք որ ձեր տանը 3000 դրամի օրինակ եմ ասում,
3000 դրամի ծախս է լինում սնունդի վերաբերյալ։ Բայց Փակի օրերին 2000 է ծախսում։ Այդ 1000-ի չափը պետք է տաք այնպիսի կարիքավորի, որ ձեր հոգին սնվում։ Երբ որ տալիս եք ողորմություն, ձեր հոգին է սնվում։ Երբ որ դուք եք վայելում, ձեր մարմինը սնվում։ Այսպես բաներ պետք է ստակ կերպով իմանալ, որ ձեր ողորմություն առ Աստվածը բարձանում, երբ որ բարի սնդով եք տալիս։ Իրացեք դեր, մենք դեր այդ չունենք, որտեղ այդ սնունդ էլ չունենք, որ ուտենք։ Քրիստոս ասում է երանի աղկադած հոգով, աղկադը միայն մարմինը չէ, այլ հոգին, նաև մարմինը նմանատես երանելի են նրանք, որ Աստծո սիրի համար աղկադություն են կրում, բայց Աստված ձեզ հղա չպիտի պահի, ցանկացած պահին ձեր հասը հասցնի, անպայման, դուք չեք դրատերում, Աստված ձեզ հղա չի թողնի, ամեն։ Ամեն։ Հիմա այս շրջանում, քանի հոգիների հետ, ում հետ որ խռոված եք, ում հետ որ խանգարված է ձեր դժդված եք եւ այլն, խիստ հաշտվեք, այսպիսի շրջան է, որ պիտի ապրեք խիստ մաքուր կյանքով, զգաստ ու արթուն, բնավ ձեր վրա համարում չունենալ, թե դու ով եք, մի այդ հիլեի չափ ձեր վրա համարում չունենաս, չունենաք, թե դուք ինչ որ մի բանի նման եք, ոչինչ համար եք, որ Աստված ձեզ գնահատի, եթե մեկը ինքը իր արդարությունը մեղքերը ծածկում է, արդարանում է, վայ նրան, որը դեր Աստված է, որ պիտի դատի մեզ, մեր բոլոր մեղքերը բաց պարանոցը լսին, բաց է Աստծո առջև, նույնիսկ մեր երազներն է ինքը տեսնում, մեր երազ քնի մեջ երազ տեսած ինքը գիտի, մեր մտքերն է ինքը կարդում ու տեսնում, ամեն ինչ Աստծո առջև բաց է, ինչ պիտի պատասխանենք Աստծո առջև, եթե ինքը տեսնում է, մենք ծածկում ենք, երբ որ ծածկում ենք, մեղքը մնում է, եւ անպայման մի այդ թունավոր մեղքը մեզ վնասի, բայց երբ բացահայտում ենք, գիտենք, որ Աստված տեսել է, խոստանության ժամանակ, երբ որ մեղք եք ծածկում, անհնարին է, որ այդ մեղքը ձեզանից հեռանա, չի ջնջվում այդ մեղքը, հետո շատերն ասում են, ինչու՞ դեր այն, խոստվամեցինք եւ չթեթևացանք, շատերն ասում դեր այն, այնպես եմ թեթևացել, հնարավոր չնկարագրեմ, որտեղ անգեղծ խոստանությունից հետո բացահայտ կերպով մեղքերը ջնջվում են, ինչ հրջվանք, ինչ ուրախություն է ապրում հոգին, եթե բացահայտ կերպով ազատ է, ինչ ցեր է զգում Աստվածային եւ բովանդակ մարդկանց սիրում, այնպիսի սիրով, որ մարդու լեզուն չի կարող նկարագրել, հենց երբ ձեր մեջ մեղքերը ներվեն, ձեր մեջ կլսվի եղբարական սեր, Աստվածային սեր, հրջվանք, ուրախություն, բայց երբ որ միշտ մռայլ եք, միշտ դժգոհ եք, միշտ թախծոտ եք, վստահ եք, որ ձեր մեղքերը դեռ չեն լրված ու լիակատար զղջում չունեք, այս ճշմարտությունը ասում եմ, զգուշացեք, իմաստուն եղեք, քանի ժամանակը ճիշտ ձեր ձեռն է, խաղաղ եղեք ճշմարիտ ճանապարհի մեջ եւ Աստվածային սերը, թե եղբարասերը, եղբարական սերը պիտի վայելեք, Աստվածային սերը հենց ինքը արքայություն է, ասում է Աստծո արքայությունը իր ձեր ներսիդին փնտրեք, դրսից արքայությունից սպասեք, դրսից արքայությունից փնտրեք, ձեր ներսիդին փնտրեք Աստծո Աստծո, եւ պիտի գտնեք, որտեղ անդադար երբ որ ձեր մեջն եք իջնում, ձեր սիրտը պիտի դարձնեք Աստծո բնակարան, ու Աստծո օրհնե լուսավորի փրկության լուսի մեջ, ամեն։ Ամեն։